Մենք կարծում ենք, որ գործողությունների հիմքում պետք է ընկած լինեն ճանաչողությունը, պետք է ընկած լինի ճանաչողությունը։ Մասնավորապես առաջին հերթին ինքներս մեզ ճանաչելու կարողությունը եւ ապա մեր հարևան երկրների այս պարագայում նաեւ մասնավորապես Ադրբեջանի, Թուրքիայի այս առիթով ես պարզապես կուզենայի նշել, որ մենք մայիս ամսին ունեցանք Արցախի կորսված կոթողներ խորագրով բացօթյա ցուցահանդես, ինչի նպատակն էր մեր համակարգախացիների շրջանում բարձրացնել իրազեկվածությունը։ Ցուցահանդեսի ընթացքում ցուցադրվում էին այն հուշարձանները, կոթողները, եկեղեցիներն ու խաչքարերը, պատմամշակութային այն արժեքները, որոնք պատերազմից հետո անցել են Ադրբեջանի տիրապետության տակ։ Ցավոք, փորձը ցույց տվեց, որ միշտ չէր, որ մեր համակարգախացիները տեղեկացված էին, տեղյակ էին եւ գիտեին, ինչ էինք մենք ունեցել եւ որ այս պահին ժամանակավոր, կարող ենք այսպես ասել նաեւ, ցավորեն անցել է Ադրբեջանի տիրապետության տակ։ Լիովին ինչ ենք տիրապետում ճանաչում։ Բայց դա եւս պարս շատ հեշտ լուծվող խնդիր այն առումով, որ իրազեկված Հասմիկի նշված ցուցահանդեսը, որ դա ունեցավ Երևանում եւ Գյումրիում, բավականին մեծ արձագանք գտավ, բացի այդ գրքույկները, որոնք հետո տրվեցին Հայաստանում ներկայացված բոլոր դիվանագիտական ու երկրի դիվանագիտական ներկայացություններ, ու վստահ ենք, որովհետև արձագանքները տեսել ենք, իրազեկվածությունը բարձացավ թե մեր հանրության շրջանում, թե նաև դիվանագիտական որոշ կառույցներում, այսինքն բոլորը տեղյակ են, բայց տեղյակ լինելուց զատ մենք պետք է ունենք անընդհատ աղակել։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր եթե կարելի է, խնդրեմ ներկայացեք հարցեր, Տեսակետ Մամուլյանում, Ամալիա Մովանիսյան, դուք նշեցիք, որ գոյաբանական խնդիրների առջև էր կանգնած, և շատ ճիշտ ու կարևոր բաներ նշեցիք, բայց ինչպես պիտի այդ ամենը իրականացնենք, հատկապես այս իշխանությունների պայմաններում, երբ որ բոլորին հակառակն է տարվում նրանց կողմից։ Նշեցիք ինչ քայլեր, որոնք պիտի ձեռնարկվեն, ինչ միջոցներով եք պատրաստվում ձեռնարկել, նշեցիք իհարկե ցուցահանդեսը, գրքույկը եւ այլն, դա հրաշալի է, ուղղակի երևի թե պիտի այդ ամենը պետական մակարդակով արվի, քանի որ մենք տեսնում ենք, որ մեր հասարակությունը թմբիլի մեջ է, գոնե մեծ մասն այդպես չգիտեմ, եւ մի հարցեր, որն է մեր սխալը, մեր հասարակության սխալը, այդ թմրադրությունը, այսպես ասած, ինչի մեջ է։ Ես փորձում եմ, իրականում ես երկրորդ հարցից եթե թույլ կտաք սկսեմ, հասարակությանը որևէ հարցում հեռադրելը ճիշտ չէ, որովհետև մենք նույն հասարակությունն ենք, ինչ եղել ենք ազատագրական պայքարների ժամանակ, տարբեր հաջող մեր գոյամարտերի ժամանակ եւ հիմա նույն հասարակությունն ենք, այսինքն միգուցե հասարակությանը վերել են որոշակի ապաթիայի այս կամ այն ինչ որ իրադարձությունները կամ այս կամ այն ինչ որ իրավիճակները, բայց հասարակությանը մեղադրել, հասարակությանը որպես ինչ որ անհաջողության մասնիկ դարձնել, դա ճիշտ չէ, որովհետև բոլորը մեր ժողովուրդն են, ժողովուրդը բոլորը անխտիր ուզում են Հայաստանի Հանրապետության բարօրությունը ու հաջողությունը, այսինքն բոլորը ուզում են զարգացող Հայաստան, նույնիսկ Սփյուռքում, երբ որ հանդիպում ենք Սփյուռքի կառույցների հետ, մարդկանց բոլորի նպատակը դա է։ Իսկ ինչ վերաբերվում է քայլերին, նպատակը եւ ուղված ջանքերը նաեւ չկարողացանք համարժեք կերպով գնահատել իրավիճակը, զարկ տալ ռազմարդյունաբերությանը, բանակաշինությանը, կրթությանը, գիտությանը, տնտեսությանը եւ ի վերջո սրանք բոլորը հետևանքներն են։ Թերագնահատեցին, ի վեր գները չեմ կարող չասել, որովհետեւ իսկ ճշտամին աշխատում էր պաստորը, ինձ անում էր, ինչպես կարողացանք այդ ժամանակահատվածը շատ ներողություն, առանձնահատուկ ցանկանում եմ ընդգծել հատկապես կրթության որակի բացակայության պակասը։ 30-ամյա մեր գոյության ընթացքում մենք մեր կրթական համակարգը չկարողացանք իսկապես բերել այնպիսի բարձր և կայուն դիրքերի վրա, որպեսզի դրանով կարողանանք ապահովել մեր ժողովրդի ինքնագիտակցության և դրանով պայմանավորված նաև ազգի կենսունակության։
ինքնակրթության պակասը, կրթության, գիտության, այս ամբողջը բնականաբար ազդում է մարդկանց արժեբանության եւ գիտակցական մակարդակի վրա եւ այսօրվա այս երևույթների նկատմամբ ոչ համարժեք, ոչ adekvat վերաբերմունքը նաեւ հետևանք է կրթության որակի պակասի։ Շատ լավ, համեցեք ավար որպես ամբողջ իշխոս։ Միայնս մեկ անգամ շնորհակալ ենք հրավերի համար, ցերակումը մենում կաներ, անցավ, լավ շնորհակալ ենք։ Մենք որպես քաղաքական միավոր, քաղաքական գործակցություն, մեր առաջնահերթությունն ենք համարում Արցախի հետ կապված բոլոր խնդիրները, թե մեր կատարած գործունեությունը, որոնք որ ներկայացրեցինք, թե հետագայում կատարվելի գործունեությունները, բոլորը ապացուցում են եւ կբերել են ապացուցման, որ Արցախի հայկականությունը անսակարկելի է ու Արցախը պետք է ապրի։ Եվ միայնույն ժամանակ, անկախ նրանից, թե մենք ինչ քաղաքականությամբ առաջ կարաշնորթվենք, խաղաղասիրական, իրական խաղաղասիրական, կես խաղաղասիրական, թե մնացած այլ դեպքերում, պետք է չմոռանալ հայկական գործոնի եւ հայկական շահի մասին։ Նախ եւ առաջ, որովհետեւ հայկական շահը պետք է լինի բոլոր պետական կառույցների, բոլոր ինստիտուտների ու անձեր ընդհանրապես կարևոր չեն, գլխավոր ու միակ նպատակը։ Մաղթանք ամանոր է իր երջով շատ շուտով, ես գիտեմ միջև նոր տարին նաև ձեր ցանկությունը, դե շնորհավորանքը համեցեք։ Ես եվ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար, խոսեմ ձեռնարկի շարունակականության մասին։ Մենք նախատեսում ենք ուսումնասիրությունը ընդլայնել, մասնավորապես ուսումնասիրությունները գիտեք, որ ընթացքում տարբեր կողմեր են ձեռք բերում եւ մեր ձեռքի տակ է հայտնվել մի ձեռնարկ, որտեղ շատ կոնկրետ արդեն լեզվի, մասնավորապես հայոց լեզվի հետ կապված, Ադրբեջանում ինչ քարոզ է տարվում, ինչու պետք է ադրբեջանցին սովորի հայերեն, տիրապետի հայերենին։ Մասնավորապես ես կցանկանայի մեջ բերել մի հատված, այնտեղ նշվում է, որ ադրբեջանցի աղջիկը ցանկանում է լավագույնս ծառայել իր հայրենիքին եւ իր շահ, իր բարոյություն իր հայրենիքի, եւ վերջում նշում, որ այդ պատճառով ես պետք է դառնամ հայագետ։ Հայոց լեզվի ուսումնասիրությունը եւս Ադրբեջանում բավական լուրջ մակարդակի վրա ուսումնասիրվում է։ Դպրոցներում հայերեն են ասում եւ այլն, թշնամու լեզուն։ Այո։ Հույս ունենք նաեւ, որ ձեռնարկը տեղ կհասնի։ Actually մենք եւս ձեռնարկ հասանելի դարձնենք լայն հանրությանը, որպեսի այն տեղեկատվությունը, որը որ լրատվամիջոցներով է գնում կամ ուղղակի մենք ենթադրում ենք հայտած քաղաքացիներին, որտեղ կարելի է ձեր բերել, սա եթե ցանկանան։ Այս պահին մենք իրականացնում ենք տպագրության պրոցեսը, մենք ենք կազմակերպում։ Շատ լավ։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, անչափ կարևոր գործ եք անում հայնասիրական առնվազն, այսպես ասած, հայապահպանության հետ կապված ինքնության հայկական։ Եվ ձեզ հաջողություն եմ ցանկանում, Աստվածը այս մեր ասուլիսը նաև ծառայի նպատակին, եւ իսկապես մենք մտածելու տեղ ունենք։ Լուրջ ամանորի մաղթանք եթե ցանկանաք ասուլիսից վերջում։ Շատ լավ, ուզում եմ եւս որպեսի գալիք նոր տարին 2022 թվականը Հայաստանի եւ հայության համար եւ առհասարակ հայկականության համար լինի հաղթանակների սկզբի տարի, արժևորման, վերարժևորման եւ հաղթանակի մեկնարկի տարի։